Ես Ալավերդի չեմ ապրում, բայց դե խնդիրները մեկն ու երկուսը չի բալես։ Ժողովուրդը նախ մի մենք տրանսպորտի պահանջ ունենք։ Ես կողքի գյուղ քաղաքից եմ, Ախթալա համայնքից։ Տրանսպորտի պահանջ ունենք։ Ահա մի հատ մարշրուտկա էր գնաց, տեղ չի լինում, որ նստենք։ Ընդհանրապես պահանջը մեկը երկուսը չի, որպես ոնց տանը, նենց էլ երկրում, նենց էլ քաղաքում, նենց էլ ամեն քայլափոխին։ Սրտացավ մարդը, լինի ամեն ինչ էլ հնարավոր է։ Աշխատատեղերի խնդիր։ Աշխատատեղերի շատ, դե անընդհատ էլ կարելի բալես, 40 տարի է աշխատատեղ։ Ինչ ասեմ, սարքված պետական շինություններ կար, որ մնացին առանց պատուհան, առանց դուռ, եկա կոնսերվի զավոդն ա մեր, էս մեր Ախթալայի հիվանդանոցն ա, եկա շինություններ ա, սաղ մնացին կիսատ-պռատ, հրապարակից բռնած եւ ամեն քայլին։ Շինություններ էր էլի կարային մի բանի, թեկուզ նոր ընտանիքներին տեղավորեն։ Մտնում ես քաղաք, չգիտես դա քաղաք ա, թե ինչ որ մի ավերակ։ Նոր մի քիչ անցած համայնքապետի շրջանից սկսվեց, ասենք, մի քիչ այգի կա այնտեղ, ձևավորեցին, բան արեցին, մեծ բաներ չեն կարող անեն խո։